ֆանտազիաները ձեր, չգիտեմ, կոմպլեքսները, չգիտեմ, որևէ մի բան, որը որ կապ չունի հարցի հետ, Ջորջ ջան, այ այդ թատերական ներկայացման համար կունենաք ելույթ, եկեք ազատ, այս անգամ թողելու եմ, ինչ ուզում եք խոսացեք, Ջորջ ջան, ազատ բան ա, ամբիոն ա, ով ինչ ուզում ա թող խոսա, բայց եթե հարց ենք քննարկում, եկեք հարցին վերաբերող հարցեր տվեք։ Լինա Ղշյան։ Լավ, պարոն Ծառուկյան, արձագանքով է, բանով է, սպառեցիք ձեր, դուք հարցի վերաբերյալ հարց չէիք տալիս։ Շատ փաստերով խոսացիք, որ պարոն Ծառուկյան, սուտ եք ասում։ Հենց այդ ձև, սուտ եք ասում, ասում եք տրանսպորտի վարչության պետի հետ կապված քրեական գործ, սուտ եք ասում։ Պարոն Հարությունյան, որ հետ քնա գրել, ուրեմն վերջ։ Ձեր մասին էլ էին բաներ գրում, պարոն Ծառուկյան։ Ինչեր ասես։ Ինչեր ասես, հետաքրքիր բաներ էին գրում ձեր մասին։ Պարոն Հարությունյան, խնդրեմ։ Կարելի է հակիրճ հակադարձեմ, պարոն Ծառուկյան, շատ հակիրճ կանդրադառնամ, էլի սուտ խոսալը լավ բան չի։